Հիմա ես ինձ գցել է աղբարկղը, աղբարկղից ինձ գտել են, բոլոր աղջիկներին վիրավորեցին, մեզ ամենավերջի անշնորհ բառերը մեզ ասեց. Ովքեր? Չէ, քաշքշունք, ոստիկանության միջոցով ինձ ձեռքերս, ոտերս կապեցին, դրան գցին հոգեբուժել են, բժիշկը գավ ասեց իրան պետք է տեղափոխեն հիվանդանոց, ինքը ինսուլտ անում է. Քանի տարեկան էի? 18 տարեկան չէի կարում, ոչ ուտեի, ոչ քնեի, ոչ շարժվեի, ոչ ուտեի, իմ մուշկը գնում էր։ Լուրու մունջ դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։